Դուք դիտում եք հեռանկարը։ Հեռանկարի ձևաչափով Skype-ով ես զրուցում եմ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանի հետ, որը գտնվում է Ստեփանակերտում։ Արտակ, բարև ձեզ, դուք մեզ լսում եք։ Այո, բարև ձեզ։ Արտակ, սկսենք գերիների հարցից, կարծես թե այդ հարցը մեռյալ կետից շարժվել է, հայկական կողմին փոխանցվել են մի քանի հոգի, որոնք որքան հասկանում եմ տարեց մարդիկ են եւ առողջական խնդիրներ ունեն։ Կարելի է արձանագրել, որ ինչ որ բան տեղից շարժվել է։ Այո, իրականում ինչ որ բան տեղից շարժվել է այն առումով, որ մի քանի հոգի վերադարձվել են տուն, 3 հոգի տարեց անձինք, դրանից մի քանի օր առաջ էլ 2 հոգի էլի քաղաքացիական անձինք, որոնք զինադադարից հետո էին պատահաբար ընկել իրենց վերահսկողության ներքո։ Բայց նախքան այդ էլ անտեսանելի կերպով որոշակի շարժ լինում է բանակցությունների ընթացքում ու առավելապես անհայտ կորածների մասով էլ շոշափելի արդյունքներ, քանի որ հնարավոր էր լինում որոնողական աշխատանքներ կատարել եւ մարմինները հանել զոհվածների, բայց անկեղծ ասած տեմպը եւ արդյունքները բավարար չեն, գոհացնող չեն, հաշվի առնելով եղած խնդիրները եւ հաշվի առնելով, որ այդ խնդիրների մի զգալի մասը ուղղակի սուբյեկտիվ խնդիրներ են, գլխավորապես պայմանավորված Ադրբեջանի ապակառուցողական վարկով։ Ես վստահ չեմ, որ ճիշտ իրավաբանական տերմին եզր եմ օգտագործում, բայց արդյոք այդ մարդկանց, որոնք վերադարձվել են, կարելի է անվանել գերի, նրանք իմ ընկալմամբ, իմ սուբյեկտիվ ընկալմամբ ավելի շուտ պատանդներ են։ Այո, կարող ենք համարել կամ պատանդ, կամ միջազգային իրավունքով քաղաքացիական ներկալված անձինք, բայց այստեղ պետք է տարբերակել երկու կարգավիճակ։ Մի կարգավիճակը պատերազմի ժամանակ իրենց բնակավայրերում, իրենց տներում մնացած քաղաքացիական անձինք են, որոնք ընկել են Ադրբեջանի վերահսկողության ներքո, նրանք քաղաքացիական ներկալված անձինք են համարվում։ Մյուս կարգավիճակը պատերազմից հետո, այսինքն զինադադարից հետո, իրենց վերահսկողության տակ ընկած անձինք են, որոնց պետք է համարել բռնի անհետացած անձինք։ Ու երկուսն էլ միջազգային կոնվենցիաներով կարգավորվող կարգավիճակներ են։ Ու այս կարգավիճակներում նրանք պետք է անմիջապես ուղղակի վերադարձվեին հայրենիք։ Եվ ավելին ասեմ, երբ դա նշանակում է, որ նույնիսկ որ 2 կամ մի քանի օր առաջ վերադարձվել են, սա արդեն բավականին ուշ է ու որևէ բարի կամքի դրսևորում չէ։ Սա Ադրբեջանի պարտավորությունն է եւ ավելին, այնտեղ առկա են այլ քաղաքացիական անձինք եւ քաղաքացիական ներկալված եւ բռնի անհետացած անձինք, որոնք մի մասը պաշտոնապես հաստատվել են Ադրբեջանի կողմից, որ իրենց ձեռքում գերի են, ընդհանուր կարգավիճակն եմ ասում, կամ պատանդ են, մյուս մասը չեն հաստատվել։ Ու այստեղ բավականին լուրջ խնդիրներ կա։ Դրա համար եմ ասում, որ Ադրբեջանի կողմից արհեստականորեն խոչընդոտներ են ստեղծվում։ Արտակ, այդ երկու ձեր ասած կարգավիճակները ինչ որ նրբություններ ունեն, թե նրանք հավասարապես պետք է անհապաղ վերադարձվեն հայկական կողմին։ Չէ, նրանք երկուսն էլ անհապաղ պետք է վերադարձվեն։ Որևէ հատուկ առանձնահատկություն չկա եւ երկուսն էլ ամբողջությամբ պաշտպանված են կամ պաշտպանված պետք է լինեն միջազգային իրավունքով։ Սակայն ցավոք սրտի մենք դեպքեր ունենք եւ սպանությունների տեսանյութերով երևացող մի մասը հավանաբար տեսել եք, այդ թվում գլխատման դեպքեր եւ խոշտանգումների եւ նաեւ դեպքեր կան հենց պատանդության կամ գերության մեջ գտնվելու ընթացքում սպանության, այսինքն ադրբեջանական բանտում գտնվելու, ինչի համար արդեն հիմքեր կան պնդումներ կատարելու, բայց դեռևս վերջնական, երբ պաշտոնական փորձաքննության արդյունքները լինեն, ավելի հստակ կարող ենք ասել։ Որտեղից եք դուք տեղեկատվություն հավաքում
ձեր ասած տեղեկատվությունը օրինակ եւ ընդհանրապես գերիների մասին եւ ինչ կառույցներ են պաշտոնապես ազգային կամ միջազգային կառույցներ են դրանով զբաղվում։ Ես տեղեկությունները հավաքում եմ բոլոր հնարավոր աղբյուրներից, առաջին հերթին հարազատներից, քաղաքացիականների մասով նաև համայնքների ղեկավարներից, որպեսզի հասկանանք, թե որ համայնքում ովքեր են մնացել, ու մասով ինչ տեղեկություններ կան, պատկան մարմիններից, առաջին հերթին Պաշտպանության նախարարության գերիների եւ անհայտ կորածների հանձնաժողովից եւ Արցախի եւ Հայաստանի Հանրապետության Իհարկե Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հետ բարձր համագործակցություն ունենք, ամենօրյա ներդաշնակ աշխատանք ու պարբերաբար իրար փոխանցում ենք տվյալներ, ինչ մենք ունենք, եւ հատկապես որոնողական աշխատանքների վերաբերյալ տվյալները ստանում եմ նաեւ Փրկարար ծառայությունից Արցախի, Պաշտպանության նախարարությունից եւ Կարմիր խաչից նույնպես Կարմիր խաչի հետ էլ պարբերաբար տվյալների փոխանակում ենք անում, իհարկե այնքանով, որքանով Կարմիր խաչը կարողանում է տալ, քանի որ որոշ տեղեկություններ կոնֆիդենցիալ են ու Կարմիր խաչը հարազատներին է ասում կամ Պաշտպանության նախարարության հանձնաժողով։ Եվ ըստ կարիքի նաեւ ռուսական կողմի հետ էլ որոշակի տվյալների փոխանակում է լինում։ Սակայն պետք է հաշվի առնել, որ մարդու իրավունքների պաշտպանը եւ անձամբ ես եւ մեր լիազորությունների շրջանակներում նկատի ունեմ եւ Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում եւ անձնապես մենք որքանով կարողանում ենք մեր կարողությունների հնարավորությունների սահմաններում աջակցում ենք պետական մարմիններին։ Հիմնականում տվյալների հավաքագրման, մշակման, վերլուծության առումով պարբերաբար տալիս ենք տվյալներ, ցուցակներ, որը բավականին օգնում է պատկան մարմիններին, բայց պետական լիազոր մարմինները այլ են։ Գործադիր իշխանությունն է, որ պարտավոր է այս հարցերով ամբողջությամբ, արդյունավետորեն եւ հնարավորինս արագ զբաղվել։ Ձեր տվյալներով Արտակ, քանի հոգու մասին է խոսքը, մի քանի տասնյակ եւ ավելի ճշգրիտ թիվ հնարավոր չի ասել կամ դուք չգիտեք։ Գերիների մասով եք ասում։ Այո։ Ես կարող եմ իմ ենթադրությունը ասել մեր վերլուծության հիման վրա, բայց ես թիվ չէի ցանկանա նշել։ Մի անգամ հրապարակավ նշել եմ թիվ շուրջ 60 հոգի ռազմագերի միայն, տեսանյութերի միայն բաց աղբյուրներում հասանելի տեսանյութերի վերլուծության հիման վրա ենք առանձնացրել 60-ից նույնիսկ ավելի։ Սա միայն մենք, դա չի նշանակում, որ այլ մարմիններ կամ իրավապաշտպան կառույցներ չեն կարող ավելին գտնել, ուղղակի բաց աղբյուրների հիման վրա։ Դրանից բացի առկա են բազմաթիվ այլ հիմնավոր ապացույցներ, այլ անձանց գերի լինելու մասով, ես չեմ ցանկանա սրանց հիման վրա առանձին թիվ նշել, իհարկե նաև քաղաքացիականների մասով ընդ որում որևէ հարց չպետք է լինի, այսինքն նրանք այսպես թե այնպես պետք է ողջ լինեն, քանի որ որևէ մարտական գործողությունների չեն մասնակցում, նրանք կոմբատանտ չեն, հետեւաբար մենք նշել ենք որոշակի թիվ, ես նշել եմ հրապարակավ, այն ժամանակ 40 եմ նշել, թիվը ավելին է, նույնիսկ 50-ից ավելի է ընդհանուր առմամբ քաղաքացիական անձինք, որոնք Ադրբեջանի վերահսկողության տակ են ընկել, մի քանի հոգի, ինչպես նշեցի, վերադարձվել են, մի քանիսի մարմիններն են վերադարձվել կամ մեր Փրկարար ծառայության աշխատակիցներն են գտել որոնողական աշխատանքների ժամանակ, մի քանի հոգու մասով տեսանյութեր են առկա, գիտենք, որ սպանվել են, սակայն բավականին շատ դեպքերով անհայտ կորած են քաղաքացիական անձինք, նրանց ճակատագրերը պարզ չեն եւ մի մասի պարագայում, փոքրամասնության պարագայում Ադրբեջանը պաշտոնապես հաստատել է, որ իրենց մոտ գերի են։ Այսինքն իրականում նրանք, ովքեր անհայտ կորած են, նրանք էլ պետք է գերի լինեն ու վերադարձվեն մեզ։
Մի անգամ ադրբեջանական կողմը մի քանի օր առաջ հայտարարել է, որ պատրաստ է բոլորը բոլորի հետ սկզբունքին։ Ձեր տպավորությամբ արդյոք այդ սկզբունքը ընդունելի է հայկական կողմի համար, եւ եթե այո, ապա ինչու է այնուամենայնիվ այդ գործընթացը այդքան դանդաղում։ Ես չեմ կարող վերջնական գնահատական տալ, քանի որ քաղաքական ղեկավարությունն է բանակցում սկզբունքների առումով, բայց ես կարող եմ ասել, որ իմ տպավորությամբ գործընթացի դանդաղման գլխավոր պատճառը այն է, որ Ադրբեջանը իրականում թաքցնում է իրական թիվը եւ ինքնությունը մեր եւ ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց։ Եվ նրանք երբ ասում են բոլորը բոլորի դիմաց, նկատի ունեն պաշտոնապես իրենց կողմից հաստատված բոլորը։ Բայց իրականությունն այն է, որ դրանից ավելին կան այլ գերիներ նույնպես, եւ ռազմագերիներ եւ քաղաքացիական անձինք։ Եվ Ադրբեջանը պարտավոր է բոլորը ասելով նկատի ունենալ իրական բոլորը, որոնք իրենց վերահսկողության տակ են գտնվում եւ իրենց բանտերում եւ միգուցե զորամասերում կամ կոնկրետ զինծառայողների վերահսկողության տակ եթե կան։ Հետևաբար այստեղ Ադրբեջանը պետք է իր պարտավորությունները կատարի, այլապես կստացվի որ մեր հայազգի եւ զինծառայողները եւ քաղաքացիական անձինք, որոնք պաշտոնապես հաստատված են Ադրբեջանի կողմից, վերադարձվելու են տուն եւ այնտեղ մնալու են այլ գերիներ նույնպես, որոնց ճակատագիրը արդեն հարցականի տակ է լինելու։ Դուք պարբերաբար հանդիպումներ եք ունենում տարբեր կառույցների, նաև միջազգային կառույցների ներկայացուցիչների հետ։ Մենք ստանում ենք շատ սուղ, շատ աղոտ ուրեմն տեղեկատվություն ձեր հանդիպումների մասին։ Այնուամենայնիվ այդ հանդիպումները օգնում են բոլոր նշված հարցերը առաջ տանելու։ Իրականում այնքանով որքանով կարողանում եմ հարցը բարձրացնում եմ տարբեր ատյաններում, իհարկե պետական մարմինների հետ ավելի արդյունավետ է ստացվում աշխատանքը, միջազգային կառույցների հետ շատ ավելի դժվար, քանի որ շատերը խուսափում են մեզ այդ հանդիպումներից, նաև չճանաչվածությամբ պայմանավորված, բայց տարբեր շրջանակների անընդհատ ես էլ Հայաստանի Հանրապետության իմ գործընկերն էլ նամակներ են ուղարկում, զեկույցներ են ուղարկում, լինում է այստեղ կամ հեռակա զանգով քննարկումներ ունենում ենք տարբեր իրավապաշտպան կազմակերպությունների հետ, որոշակի աջակցություն ստացվում է, բայց անկեղծորեն ասեմ, որ ես տպավորություն ունեմ Ադրբեջանի հետ պետք է շատ կոշտ խոսել եւ կոշտ միջոցներ կիրառել, գործնական միջոցներ։ Ում հետ հանդիպում ենք հիմնականում օրինակ պատգամավորներ են, իրավապաշտպան կառույցների ներկայացուցիչներ են, նրանք հիմնականում փափուկ ուժի են տիրապետում, այսինքն ուղղակի հայտարարություններ, նյութեր, զեկույցներ, կոչեր, բայց սա չի աշխատում Ադրբեջանի հետ։ Դրա համար իմ ակնկալիքն է, որ այն երկրները եւ այն կառույցները, որոնք իրոք սրտանց մտածում են հումանիտար հարցերի մասին, մտածում են Արցախի բնակչության իրավունքների պաշտպանության մասին, պետք է օր առաջ կիրառեն պատժամիջոցներ, ռեալ պատժամիջոցներ, որոնք կազդեն Ադրբեջանի տնտեսության վրա, քաղաքական հեղինակության վրա, կամ անձամբ Ալիևի կամ այլ իշխանավորների գրպանի վրա, օրինակ։ Դա որոշ չափով ազդեցություն կգործի Ադրբեջանի իշխանությունների ընդգծված հայատյաց ու ընդգծված ապակառուցողական վարքի վրա։ Ինչ կասեք անհատ կորածների մասին, նրանց մոտավոր թիվը եւ նրանց ճակատագիրը։ Կրկին կխուսափեմ հստակ թիվ նշելուց, որովհետեւ ես ամբողջական տեղեկություն չունեմ, չեմ տիրապետում ու պետական լիազոր մարմինը պետք է հստակ թիվ նշի, բայց ասեմ, որ նոյեմբերի 13-ից սկսած ավելի քան 800 մարմին է գտնվել որոնողական աշխատանքների կամ փոխանակման աշխատանքների շնորհիվ
800 մարմնից փոքրամասնությունը ճանաչելի է եղել, այսինքն հարազատները ճանաչել են։ Մեծամասնությունը անճանաչելի է եղել, ինչը նշանակում է, որ DNT անալիզներով պետք է նույնականացնել նրանց։ Ու այստեղ խնդիր կա, որ շատ անհայտ կորածների հարազատներ ուղղակի սպասում են DNT անալիզների պատասխանների եւ իրականում նրանք կգտնեին նրանց հարազատներին, եթե այս անալիզների պատասխանները շատ ավելի արագ ստացվեին։ Այստեղ ես կարծում եմ, որ պետական մարմինները կառավարման խնդիր ունեն, առկա ռեսուրսների կառավարման, աշխատանքի բաժանման, ժամանակի կառավարման եւ այլն եւ այլն։ Ու պետք է հնարավորինս անել, որ օր առաջ DNT անալիզները շատ արագ ներկայացվեն հարազատներին, կազմակերպչական հարցերը լուծվեն, որպեսզի հնարավոր լինի անհայտ կորածների գոնե մի մասի ճակատագիրը արագ պարզաբանել։ Դրանից բացի, իհարկե որոնողական աշխատանքները շարունակվում են, երբեմն ես տեղյակ եմ, որ ադրբեջանական կողմը արհեստական խոչընդոտներ է ստեղծում եւ կոնկրետ տարածքներ թույլ չի տալիս մուտք գործել, օրինակ մինչև նոյեմբերի վերջ Հադրութի կողմերը մուտք չեն ունեցել մեր որոնողական խմբերը։ Դեկտեմբերի սկզբից Հադրութի գյուղեր, անտառներ մուտք ունեցել են, վերջին մեկ շաբաթվա ընթացքում Ջրականի կամ նախկին Ջաբրայիլի եւ նաեւ նախկին Ֆիզուլու հատվածներ են մուտք ունեցել ու բավականին մարմիններ այնտեղից հանել են, բայց ես տեղյակ եմ, որ կրկին վերջին օրերին արհեստական խոչընդոտներ են ստեղծվում Ադրբեջանի կողմից։ Այստեղ մեծ խնդիր կա պետական մարմինների կողմից, որ առ այսօր կամ մինչև վերջին օրերը հանրային հաղորդակցության մասով լուրջ խնդիրներ են եղել։ Այսինքն հանրային հաղորդակցությունը պատշաճ կերպով չէր վարվում, ինչի պատճառով տարբեր առասպելներ, տարբեր միտումնավոր կամ ոչ միտումնավոր դաշտ նետված բամբասանքներ են վակումը փակել, ինչը լրացուցիչ կերպով հարազատների տառապանքներն է խորացրել կամ հարազատները մտածել են, որ անգործության են մատնված պետական լիազոր մարմինները։ Եթե աշխատանք տարվում է, պետական լիազոր մարմինները հնարավորինս թափանցիկ պետք է ներկայացնեն աշխատանքները։ Եթե կան խնդիրներ, նույն մարմինները, գործադիր իշխանությունը պետք է այդ խնդիրները լուծի շատ արագ։ Բայց ես տեսնում եմ, որ ամեն դեպքում ավելի աշխատանք է կատարվում, արդյունքը նաև 800-ից ավելի մարմինների վերադարձն է, քան տեղեկատվական վակուումում ենթադրվում էր։ Նաև շատ կարևոր է, որ նույնիսկ ավելի շատ տեղեկատվություն ներկայացվի բուն հարազատներին, քան հանրությանն է ներկայացվում, քանի որ հարազատները ուղիղ շահառու են այս խնդիրների եւ հարազատներն որոշ չափով պետք է կարողանան հետադարձ կապը արդյունավետորեն պահել պետական մարմինների հետ։ Կարող է պատահել, որ 21-րդ դարի 3-րդ տասնամյակում այնուամենայնիվ պատերազմից հետո լինի այնպիսի վիճակ, որ մարդիկ շարունակեն անվանվել կամ կոչվել անհետ կորած։ 45 թվականից հետո առ այսօր կա, բայց 45 թվականը եւ 2020 թվականը տեխնոլոգիաների, չգիտեմ, DNT-ների ձեր ասած եւ մնացած առումով շատ ավելի մեծ տարբերություն ունի։ Կարող է պատահել, որ ինչ որ անհայտ բաներ այնուամենայնիվ շարունակեն մնալ մեզ համար։ Ցավոք սրտի այո, եւ տեսնում ենք, որ պատահում է։ Երբ մեկ դար առաջ Հովհաննես Թումանյանը ասում էր, որ հազարամյակներ են անցել եւ մարդակեր մարդը դարձել է գազան մարդ, հա, ձևակերպումը հստակ չեմ հիշում, հիմա կարող ենք ասել, որ այո 21-րդ դարում դա էլ կարող է պատահել ու դրա գլխավոր պատճառը կրկին մարդն է։ Առաջին հերթին մարդու գազանային ընկալումները, մարդու անմարդկային ընկալումներն ու վերաբերմունքը,
Երկրորդը իհարկե մարդկային գործոններ կան կառավարման տեսանկյունից, բայց գլխավորապես անհետ կորած մնալու խնդիրը ու պատճառը լինելու է Ադրբեջանում, որովհետև առաջին հերթին պատճառն այն է, որ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող վայրերում են մարդիկ կամ մարմինները մնալու ու իրենցից կախված շատ բան կա։ Եվ եթե իրենք ամբողջական մուտք չտան մեր որոնողական խմբերին, այստեղ խնդիր կա։ Երկրորդը, ադրբեջանական կողմը օրինակ մենք տեղեկություններ ունենք, որ տարբեր հատվածներում զանգվածային գերեզմաններ է օգտագործել, գոնե մի քանի հոգու կամ տասնյակ անձանց մարմիններ թաղել են զանգվածայինորեն, բնականաբար իրենք պետք է տեղեկությունները լրացուցիչ կերպով ներկայացնեն, բայց այո, ինչպես նշեցի, կառավարման խնդիրն էլ կա, որ պետական մարմինները, որոնցից ինչ որ մի բան կախված է, պետք է առավելագույնը կատարեն, նույն ԴՆԹ մասով, նույն տեխնոլոգիաների միջոցով տվյալների հավաքագրում, դա կլինի հեռախոսների, դա կլինի հեռախոսների միջոցով, թե կլինի, չգիտեմ, այլ տեխնոլոգիական միջոցներով, պետք է առավելագույն տվյալները հավաքագրել, հետախուզական, այսպես ասեմ, աշխատանքը կատարել, որպեսզի հնարավոր լինի լրացուցիչ կյանքեր փրկել կամ գոնե անհետ կորածների ճակատագրերը պարզաբանել։ Եվ հաջորդը միջազգային հանրությունից է շատ բան կախված, որ իրենց պարտավորությունները կատարեն, իրենց ունեցած մեխանիզմները, ներառյալ մշտադիտարկման մեխանիզմները կիրառեն արդյունավետորեն եւ ստիպեն Ադրբեջանին, որ մինչեւ վերջին անհետ կորածը ներկայացվի մեզ, որովհետև իրենք ունեն ուղիղ պարտավորություն ճակատագրերը պարզաբանելու, կրկին նշեմ, որովհետև իրենց վերահսկողության տակ են մեր քաղաքացիները կամ նրանց մարմինները։ Հրադադարը կնքվել է ավելի քան 1 ամիս առաջ, սակայն Արցախի պաշտպանության բանակը շարունակում է զոհվածների ցուցակներ հրապարակել, երեկ էլ հերթականն էր, մի կողմից դա սարսափելի ստրես է եւ հարազատների եւ ցանկացած հայ մարդու համար, դա դեպրեսիայի աղբյուր է, այսպես ասենք, եւ մյուս կողմից ինչ որ բան պարզաբանվում է նույն հարազատների համար, այսինքն ստեղ ինչ որ երկվություն կա, որքան է դա շարունակվելու։ Կյանքը եւ հատկապես պատերազմը լի է երկվություններով, ցավոք սրտի, բայց պետք է հասկանանք, թե որն է ավելի արդյունավետ՝ լռությունը, թե քիչ թե շատ թափանցիկությունը։ Կարծում եմ ամեն դեպքում պաշտպանության բանակը պետք է անընդհատ թարմացնի տվյալները եւ պահի հնարավորինս թափանցիկ հաղորդակցություն հանրության հետ։ Այնքան ժամանակ, քանի դեռ անհետ կորածների ճակատագրերը պարզաբանվում են եւ որոնողական աշխատանքները շարունակվում են, կարծում եմ պաշտպանության բանակը պետք է այս թարմացումները կատարի։ Առավել ևս, որ հանրության մեծ հետաքրքրություն ու պահանջ կա այս գործընթացի հանդեպ։ Դրա համար եմ ասում, որ հանրային հաղորդակցությունը պետք է շարունակվի։ Եվ հաշվի առեք, որ առ այսօր հարյուրավոր մարմիններ ԴՆԹ անալիզներով նույնականացվում են։ Ու հավանաբար նաև այս ցանկերի մեջ, որ պաշտպանության բանակը հրապարակում է, ներառված է նաև այդպիսի դեպքերը։ Դրա համար այո, ցավալի է նաև մարդկանց կյանքերը հաշվել թվով կամ վիճակագրությամբ, բայց սա իրականությունն է, որին մենք առերեսվել ենք, ցավալի իրականությունն է, որը բոլորիս համար ու հատկապես զոհվածների հարազատների համար մեծ տառապանք է։ Բայց մյուս կողմից մենք պետք է լինենք բոլորի կողքին, մյուս կողմից բացի վիճակագրությունից զոհվածների հարազատները պետք է զգան, որ պետության եւ հասարակության հատուկ ուշադրության ու հոգացության ներքո են։ Վերջին հարցը, մենք վերջին անգամ ձեզ հետ զրուցել ենք պատերազմի ժամանակ նոյեմբերի 2-ին եւ թեման պատերազմի հանցագործություններն էին։ Այդ թեման կարծում եմ հիմա էլ է
արդիական, ավելի քան արդիական է։ Ինչ է արվում այդ ուղղությամբ։ Շարունակում ենք մեր փաստահավաք առաքելությունը։ Լրացուցիչ զեկույցներ այս ընթացքում պատրաստել ենք եւ ինքնուրույն եւ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հետ համատեղ։ Առաջիկայում լրացուցիչ մի քանի այլ զեկույցներ էլ պատրաստելու եւ վերջնականացնելու եւ հրապարակելու ենք։ Բացի զեկույցներ պատրաստելուց իհարկե զեկույցները նաեւ ներկայացնում ենք տարբեր միջազգային կառույցների եւ որոշում կայացնողների եւ տարբեր խմբեր եւ Հայաստանի ու Արցախի Հանրապետության գործադիր իշխանությունը եւ խորհրդարանները եւ նաեւ լոբիստական տարբեր խմբեր մեր զեկույցները կիրառում են իրենց աշխատանքներում։ Բայց ցավոք սրտի ասեմ, ես բավականին մեծ հիասթափություն եմ ապրել պատերազմի ընթացքում եւ հատկապես պատերազմից հետո, որովհետեւ տեսել եմ, որ մարդու իրավունքների արժեհամակարգը, որը միջազգային հանրությունը անընդհատ ծածանում է որպես դրոշակ, այսպես ասեմ, իրականում որպես շղարշ է կիրառվում եւ քաղաքական որոշումների հետևում թեև ես հասկանում եմ ռեալ պոլիտիկի տրամաբանության մեջ, բայց այդ որոշումների հետևում միայն քաղաքական շահեր են եւ մարդու իրավունքները, հումանիտար հարցերը էական նշանակություն չունեն, առավել եւս եթե տվյալ պետությունների քաղաքացիների իրավունքների ու ազատությունների կամ կարիքներին չի վերաբերում։ Եվ միջազգային հարաբերություններում պարզապես մարդու իրավունքները լավագույն ցանկություններ են կամ քաղաքական շղարշ է։ Ամեն դեպքում նույնիսկ այս պարագայում մենք մեր աշխատանքը շարունակում ենք, մենք կարևորում ենք փաստահավաք առաքելությունը, մենք գիտենք, որ կան նաև սրտացավ մարդիկ, որոնք ազդեցություն ունեն որոշումների կայացման գործընթացում եւ ես անձամբ պարտավոր եմ բոլոր հնարավորությունները օգտագործել մեկ կյանք անգամ փրկելու, մեկ ճակատագիր անգամ փրկելու համար պետք է քրտնաջան աշխատենք։ Շնորհակալություն Արտակ ձեր ժամանակի համար։ Ձեզ նույնպես, Արամ ջան։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով, Skype-ով ես զրուցում էի Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանի հետ, որը գտնվում է Ստեփանակերտում։